Բարև բոլորին, օգոստոսի 11-ին կայանալիք փառատոնն է Դիլիջանի Հաղարծին գյուղում, որտեղ նախատեսված է տարբեր տեսակի թե երաժշտական թե նաև տեսականիներ, գյուղի արտադրանքը, որը նաև շատ հետաքրքիր կլինի, որ նաև իմանաք Հաղարծինում ինչ նմանատիպ արտադրություններ եւ անհատ մարդիկ կան, որ այնպես բաներ են ստեղծում, որ ոչ մեկ շատ մարդիկ տեղյակ չեն։ Կրանամ երկեմ բարամ ծս ուրախացնա նայ լա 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 նա նայ նիները նայ նա նայ նայ տա նայ նի նայ նայ Հա մեղ ուտեսները համեցեք ձեր օրը ուրխացեք ծապ տվա համեցեք եւ ձեր օրը տոն դարձեք ապրա կապրա երեխաներ ջան ապրա կապրա Սիրելի հաղարծնեցիներ ջան, ես ձեզ շատ եմ սիրում։ Ես ձեզ հետ եմ, ես չգիտեի, որ մեր գյուղի 200 ամյակն է։ Ինչով կարող եմ աջակցեմ ձեզ։ Օգտվելով առիթից, ուզում եմ շնորհավորեմ մեր գյուղի 200 ամյակը։ Օգոստոսի 11-ին փառատոնին հույսով եմ, որ կհանդիպենք։ Շնորհակալություն։ Մենք երկար ժամանակ եղել ենք Ռուսաստանում։ Որոշեցինք տեղափոխել մեր հայրենիքը։ Հայրենիք գալուց հետո որոշեցի ստեղ բացեմ մանկական սրճարան, որև հետև գյուղում չկա մանկական սրճարան, մեր երեխաների համար մի հետաքրություն ունի, որպեսզի երեխաները զգան, որ իրանք են ժամանակի հետ շարժվում, ամեն դեպքում սա գյուղ է, ոչ թե քաղաք։ Ուրեմն մեր գյուղի ակտիվների կողմից առավել եւս դպրոցի ուսուցչուհի Լուսինե Մանուկյանի կողմից մտահղացել է այսպիսի մի միտք կազմակերպել Հաղարծին գյուղի 200 ամյակը։ Նպատակը միտքը ոգևորել է բոլորիս, ոչ միայն ինձ, այլ նաեւ բոլոր հաղարծնեցիներին կամ ինչպես ընդունված է ասել ջախչեցիներին, եւ որոշել ենք 2018 թվականի օգոստոսի 11-ին Հաղարծին գյուղում կազմակերպել մեծ փառատոն, ավելի շատ մշակութային փառատոն, որը իր մեջ ներառելու է նաև և բնապահպանական, և տուրիստական, և գյուղատեսական ոլորտները։ Երևի թե շատերը տեղյակ են, որ նմանատիպ միջոցառում, նմանատիպ մասշտաբի մեր գյուղում երբևիցե չի եղել, և մենք բացի ողջունելը նաև պատրաստական ենք ամեն կերպ աջակցել այդ միջոցառմանը։ Փառատոնը իր մեջ ներառելու է հիմնականում ավելի շատ ոչ միայն գովազդային, այլ նաև մեր գյուղի կոլորիտը ներառող, մեր ուրեմն նիստ ու կացը, մեր գյուղում ընդունված ուրեմն ավանդույթները ներառելու է իր մեջ։ Կարծում եմ, դա ոչ միայն ոգևորել է մեր համագյուղացիներին մեզ, այլ նաև շատ հարագից բնակավայրերի, ուրեմն բնակչությանը, ինչու՞ չէ նաև տարբեր տեսակի տուրիստական կազմակերպություններին, գյուղատեսական ուրեմն գործունեությամբ զբաղվող կազմակերպություններին, քանի որ այն ոչ միայն մշակութային է, այլ նաև կարելի ասել, ինչու՞ չէ բիզնես ուրեմն տեսակետ, կարելի ասել,
որպես բիզնես միտք, հա, գործարար միտք, քանի որ այստեղ ուրեմն ներառվելու են մեր տեղական արտադրողների արտադրանքը, ինչու՞ չէ նաև Դիլջան քաղաքում հարակից բնակավայրերում արտադրվող յուրաքանչյուր ուրեմն արտադրանք։ Ես կոչ եմ անում բոլորին, անկախ նրանից հաղարտնեցի են թե այլ վայրերից, ան ներկա լինել, ինչու՞ չէ նաև ունենալ իրենց մասնակցությունը գյուղի 200 ամյակի ուրեմն այդ գեղեցիկ միջոցառմանը։ Իմ խոսքս ցանկանում եմ ես ուղղել ավելի շատ արտերկրում ապրող մեր համագյուղացիներին, առավել ևս գործարար հաղարտնեցիներին, քանի որ միջոցառումը ինքն իրենից պահանջելու է նաև որոշակի ֆինանսական ներդրում, չնայած մեր ուրեմն համայնքի հարպետարանը իդեմս համայնքի ղեկավար Արմեն Սանտրոսյանի, ինչու՞ չէ նաև ազգային ժողովի պատգամավոր Հակոբ Հակոբյանի, ովքեր պատրաստակամություն են հայտնել օգնելու ֆինանսապես այս մեր միջոցառմանը, բայց կարծում եմ նաև մեր դրսի լավ տղաները նույնպես իրենց ներդրումը կունենան, հուսով ենք միջոցառումը կունենա աննախադեպ ուրեմն բարձր մակարդակ, քանզի կազմակերպիչները ունեն բավականին փորձ։ Մի խոսքով կոչ եմ անում բոլորին, այն պոտենցիալ հյուրերին, ովքեր որ ցանկություն ունեն ներկա գտնվել, կարծում եմ մեծ բավականություն կստանան։ Snoghi arashkin mene mitar.